Roll back the covers and rub my eyes, and what is it I see? Արադ բերքահավաք, արադ ձեղչեր, իդյալ համակարգում, ձեղչերի չափը և քանակը որոշում եք հենց դուք։ Այսուհետ, մեր հսկայական տեսականուց ընտրեք ցանկացած ապրանք և ստացեք հավելյալ ձեղչեր խնայելով ձեր իսկ միջոցները։ Որքան շատ եք հավաքում, այնքան քիչ եք վճարում։ Իդյալ համակարգ, դեպի կատարելություն։